ձեր հարցը։ 160 շատ Սուրան Խաչատրյան։ Տիկին Օհանյան, իրավիճակը, որը դուք ներկայացրեցիք, դուք միայն չեք բախվել, այսօր այդ իշխանությունների կողմից այդ ագրեսիան կամայինին նկատմամբ։ Նախ ձեր կարծիքով այստեղ մամուլի ներկայացուցիչները ինչ պետք է անեն, որոնք պետք է լինեն նրանց քայլերն ու գործողությունները։ Այսօր հայտնի դարձավ, որ երկու երիտասարդ տղաները, որոնք եկեղեցում էին, Դավիթը և Միքայելը, նրանց մեղադրանք պետք է առաջադրվի։ Սրա հետ կապված ձեր կարծիքն եմ ուզում լսել որպես Հրապարակ օրաթերթի գլխավոր խմբագիր, և իշխանությունները հաճախ լրագրողներին թիրախավորում են ու ասում են, դե ասեք, ձեր ֆինանսավորողը ով է, օրինակ, ձեր լրագրողներն են, Ռուբինյանը ասում, հենց հիմա ասեք, ձեր ֆինանսավորողը ով է։ Ինչու է պետք նրանց իմանալ, ով է ֆինանսավորողը տվյալ լրատվամիջոցի։ Շատ լավ, շատ լավ։ Ես վերջից սկսեմ, հա, որտեւ դա ավելի ինձ հաճելի հարց է։ Ուրեմն, տեսեք, նախ լրատվամիջոցները, գոնե լրատվամիջոցների 99%-ը պետական բյուջեից որևէ լումա չի ստանում, չէ՞։ Դրա փոխարեն իրենք ստանում են պետբյուջեից բարձր աշխատավարձեր, հիմա էլ ընդամենը օրեր առաջ 4.6 միլիոն բան են ստացել, չէ՞, պարգևավճար են ստացել, այո, այդ նույն Ռուբինյանը ստանում է միլիոնների աշխատավարձ և ըստ էության այս պետությանը ոչ մի օգուտ չի տալիս, եթե չասենք, որ վնաս են տալիս իրենք։ Այդ մեկ։ Այսինքն մենք իրավունք ունենք իրենցից հաշվետվություն պահանջելու և ասելու, ասեք պետական բյուջեից, նաև մեր վճարած հարկերից, ձեր ստացած աշխատավարձով դուք ինչ եք անում, այս պետությանը ինչպես եք ծառայում, ինչքան եք օգտակար, արդյոք արժի, որ մենք որպես ձեզ վճարողներ, ձեր գործատուներ, արժի, որ մենք ձեզ շարունակենք աշխատավարձ տալ, թե ոչ։ Այդ մեկ։ Երկրորդը, բոլոր լրատվամիջոցները, գոնե մեծ մասը իմ ճանաչած հայտնի լրատվամիջոցների, շատ բարեխիղճ հարկատուներ են։ Մենք այնպիսի այնքան մեծ հարկեր ենք վճարում, որ դա նույնիսկ բավականին դժվարացնում է մեր գործունեությունը, որովհետև իրենք գիտեք, որ հարկերը 5%-ից դարձրեցին շրջանառության հարկը 10%, և մենք հիմա շատ ավելին ենք վճարում, քան առաջ էինք վճարում, և այդ հարկային հաշվետվությունը ես իմ ֆեյսբուքյան էջում նույնիսկ դրել եմ օրեր առաջ, որպեսզի տեսնի Ռուբինյանը, որ այ այսքան, այս փոքրիկ խմբագրությունը, որտեղ մի տասը քանի մարդ է աշխատում, ինչքան օգուտ է տալիս այս պետությանը։ Այդ երկրորդ։ Երրորդը, մեր բոլորի գովազդները մեր կայքերում բաց տեղադրված են։ Քիչ թե շատ գրագետ մարդը մտնում է Հրապարակ.am, 168.am, Առավոտ.am, չգիտեմ, Հռիփսիմեի էջը և տեսնում է, թե ինչ գովազդներ են տեղադրված և կարող է տարական հաշվարկ անել, թե այդ գովազդներից ինչքան գումար է մտնում և ինչ ֆինանսական շրջանառություն գոյություն ունի։ Ավելին ասեմ, ես նույն Ռուբինյանին առաջարկել եմ, ասել եմ, վեր կաց, արի խմբագրություն, քեզ հետաքրքրում է մեր ֆինանսավորողների ցանկը, ես պատրաստ եմ, այդտեղ կա կոմերցիոն գաղտնիք, բայց պատրաստ եմ, քեզ կտրամադրեմ մեր բոլոր 40 պայմանագրերը, կդնես, կնայես, կհաշվես, թվաբանություն կանես, եթե ես քեզ այդքան հետաքրքրում է այդ ֆինանսական մասը, կհամոզվես, որ մենք ստանում ենք ավելին, քան ցանկացած այլ լրատվամիջոց, ցանկացած պետական և իշխանական լրատվամիջոց, և մենք ի վիճակի ենք մեր հոգսերը հոգալ մեր ստացած օրինական եկամուտների հաշվին։ Եվ երրորդը, մեր ախորժակը այդքան մեծ չի։ Ռուբինյանները պիտի իմանան, որ իրենք ստանում են 1 միլիոն, 2 միլիոն, 3 միլիոն աշխատավարձ, մեր լրագրողները ստանում են մի քանի հարյուր հազար դրամ և բավարարվում են այդ ստացած գումարներով։ Մենք մեր կենսամակարդակը իրենց գոյության այս տարիներին բացարձակապես չի աճել, մենք ընդամենը վերարտադրության խնդիր ունենք, մեր ունեցածը պահելու խնդիր ունենք և այդ փոքրիկ աշխատավարձերը վճարելու խնդիր ունենք, որը հաջողությամբ լուծում ենք առանց որևէ լրացուցիչ ստվերային գումարի, եթե իրենք դրա կասկածներն ունեն։ Եվ էլ չեմ ասում, որ այս օպերատիվ միջոցառումներ իրականացնողները պարզ է, չէ, որ նաև ֆինանսական մեր մասերն են հետամուտ լինում, ուսումնասիրում, ՊԵԿ գոյություն ունի, որը նաև կարող է հետևել, տեսնել, քանի աշխատող ունեն գրանցված և այլ, բոլոր հնարավոր միջոցներն ունեն իրենք այդ հարցերի պատասխանը ստանալու։ Բայց քանի որ իրանք մուտիլովշիկ են, իրանց պետք է, որպեսզի վարկաբեկեն, օդում մեղադրանքներ հնչեցնեն, որոնց տակ ոչ մի հիմք չկա, իրենց արած իմաստը դա է՝ հնարավորինս արժեզրկել, վարկաբեկել լրատվական դաշտը։ Հռիփսիմեն այն օրը շատ լավ էր գրել։ Եթե մեզ մեծ գումարներ հետաքրքրեին, մենք այս գործով չէինք զբաղվի, եթե մենք ուզենայինք ավելին վաստակել, կգրեինք ճիշտ հակառակը, եւ ճիշտ հակառակը գրելու դեպքում մի քանի անգամ ավելի շատ գումար կստանայինք, քան այսօր մեր գրածի համար ենք մենք ստանում։ Հա, մյուս հարցը։ Երկու հարց է։ ԶՀՎ ներկայացուցիչները ինչ պետք է անեն։ Այո։